Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի ուղիղ եթերի ժամանակ հայտնեց, որ այս պահին ունենք կորոնավիրուսով հիվանդացության 84 հաստատված դեպք։ Վարչապետի խոսքով վերջին ախտորոշվածների մեջ 99%-ն արտադրամասի դեպքերն են։ Այս վիճակագրությունը մեծ հնարավորություն է տալիս որոշակի հետևություններ անել կորոնավիրուսի դեմ մեր պայքարի էֆեկտիվության մասին, հայտնել է վարչապետը։ Հրապարակի տեղեկություններով քաղաքապետարանը դեռ չի կորցրել Աջափնյակում մետրոյի կայարան ունենալու IdeaFix-ը, քաղաքապետարանի հետ համագործակցության փորձ ունեցող հին Երևան կառուցապատման մասով։ Շվեցարացի հայտնի գործարար Վարդան Սրմայքեշը պատրաստակամություն է հայտնել ներդրում կատարել, եթե այդ տարածքն իրեն տրամադրեն բիզնես համալիր կառուցելու համար։ Հարակից կառուցվող մետրոյի ճարտարապետական մասը, շենքը, կամուրջը, կանգառը խոստացել է վերցնել իր վրա, բայց մնացած ներքին կոմունիկացիաների համար այլ ներդրող պետք է լինի։ Քաղաքապետարանում հույս ունեն, որ կառավարությունը ներդրում կանի, բայց հիմա հույսը նվազել է այն էլ տնտեսական այս անկման պայմաններում, որովհետև իրենք հազիվ իրենց պարգևավճարների հարց են լուծում, և այս խնդիրը, ինչպես շատ խոստումներ կմնա սառույցի վրա, ասել է ավականու ընդդիմության ներկայացուցիչը։ Նախորդային արմավիր քրեակատարողական հիմնարկից ազանգ է ստացվել, որ դատապարտյալների շրջանում բունտ է հասունանում պատճառը արտակարգ դրության պայմանավորված ծանրոցների հանձնուկների արգելքն է, որոնցով դատապարտյալները ստանում էին հատկապես ծխախոտ։ Ըստ նրանց, ծխախոտն իրենց համար ավելի առաջնային նշանակություն ունի, քան սնունդը, և խնդրում են, որ միջոցներ գտնեն իրենց դա հասցնելու համար։ Ինչպես տեղեկացրել է Երևանյան մեծ հիվանդանոցներից մեկի աղբյուրը, Երևանից թե հիվանդանոցների անձնակազմը, թե հիվանդները մի տեսակ ավելի կազմակերպված են դարձել, արտակարգ դրությունն է պատճառը։ Կարծում եմ, այո, հիվանդների հոսքն ավելացել է, չէ, սովորականի նման ջերմող հիվանդների քանակը ոչ ավելացել է, ոչ շատացել, լրիվ անկեղծ եմ ասում, ասել է աղբյուրը։ Ի դեպ, ինֆեկցիոնից գրիգոր լուսավորիչ տեղափոխված հիվանդները, ինչպես տեղեկացրեց հրապարակի աղբյուրը, արդեն իսկ դուրս են գրվել կայուն վիճակով, խոսակցություններ կային արհեստական շնչառության ապարատների պակասի հետ կապված, այս պահին նման բան չկա, ամենօր այս խնդիրը հաշվառման տակ է, ասել է հրապարակի զրուցակիցը։